Լուսադեմինսյունի քիմարզի տեղամայքի սահմանային հատվածում հայ-ադրբեջանական շփման գիծը հատել է ադրբեջանական զինված ուժերի զինծառայող, որը զինված է եղել ինքնաձիգով։ Վերջինիս հայկական զինված ուժերի զինծառայողները վնասազերծել են։ Ազգային անվտանգության ծառայությունից հաղորդել են, որ դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից էլ հայտնել են, որ զինծառայողը Ռուսլան Փանախովն է, որ մոլորվել է անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով։ Անդրադառնալով սահմանը հատած ադրբեջանցի զինծառայողին, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ծրագրողների հետ զրույցում հերքել է լուրերը, թե սահմանը երկու զինծառայող է հատել, հաստատելով մեկի փաստը։ Նա դժվարացել է նշել, թե ինչ ճակատագիր կունենա ադրբեջանցին, միաժամանակ նկատելով, որ առաջադրված մեղադրանքից հետո ադրբեջանական կողմի հետ կխոսեն, հաշվի առնելով, որ հայկական կողմն էլ ադրբեջանում գերիներ ունի։ Քոչարյանը նաև ուշադրություն է հրավիրել այն հանգամանքի վրա, որ այժմ շատ դժվար է հայկական կողմի բնագծերն նկատ անցնելը։ Բերլինում հանդիպել են Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեհիրուն Բայրամովի ղեկավարած պատվիրակությունները, այնուհետև տեղի է ունեցել Միրզոյանի, Բայրամովի և Գերմանիայի արտգործնախարարի հանդիպումը։ Փետրվարի 17-ին Մյունխենում Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շուլցի նախաձեռնությամբ ու մասնակցությամբ երկկողմ հանդիպում էր տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի պատվիրակությունների միջև, որի ընթացքում ձեռք էր բերվել պայմանավորվածություն մոտ ապագայում կազմակերպել արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունների ղեկավարների մակարդակով հանդիպում, խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների շարունակությունն իրականացնելու նպատակով։ Ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մեկնաբանել է ֆրանսիական լրատվամիջոցին տված հարցազրույցում արտահայտած այն միտքը, որ Հայաստանը սառեցրել է իր ընդհամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, վերջինս նշել է, որ Հայաստանը հարց է տվել կառույցին և մինչև այսօր այդ հարցի պատասխանը չեն ստացել։ Եվ այդ հարցի բացակայությունը մեր կարծիքով սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, տարածքային ամբողջականության, իսկ հարցը որն է, հարցը շատ պարզ է, որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Կառավարության ղեկավարը հիշեցրել է, որ շուրջ մեկ տարի է կառույցում չունեն մշտական ներկայացուցիչ, միջոցառումներին բարձր մակարդակով չեն մասնակցում։ Հետևաբար այս հանգամանքի բերումով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ի հեճուկը սեփական պարտավորությունների, որ պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատմամբ համարժեք դիրքորոշում և պատասխան, անում է ուղիղ հակառակը։ Եվ հիմա մենք դեֆակտո սառեցրել ենք, և եթե այս պրոցեսը շարունակվի, դե յուրը էլ պետք է սառեցնենք, ինչ անենք ուրիշ։ Խոսելով ներքին հանդում ռուս սահմանապահների ներկայության մասին, վարչապետն ասել է, որ նրանց վերաբերյալ մանդատ և պայմանագիր չկա։ Եվ եթե սա նշանակում է, որ ռուս սահմանապահները այնտեղ որևէ անվտանգային գործառույթ չեն կարող իրականացնել, ենթադրվում է, որ սրանից պետք է արվեն նաև համապատասխան հետևություններ։ Փաշինյանն անդրադարձել է նաև արտագնա աշխատանքի մեկնողներին հարկելու նախագծի քննարկումներին, այս համատեքստում բացատրել, թե որն է հարկելու մոտիվացիան։ Կառավարության մոտիվացիան Հայաստանի Հանրապետության և քաղաքացու նկատմամբ տածած սերն է բառից բուն իմաստով։ Եվ բազմաթիվ հարցեր կան, որոնց վերաբերյալ մարդիկ պատասխաններ այդպես էլ կամ չունեն, կամ այդ պատասխանները ամբողջական չեն։ Թե ինչի երկրում էսպես չի, էնպես չի, էնպես չի, էնպես չի, ու տենց տասնյակ կիլոմետրանոց շարքեր։ Մենք սա անում ենք, որպեսզի մենք մեր պետության ապագայի վերաբերյալ պետքա ձեռք բերենք կոնսենսուս։ Եվ եթե մենք գնանք այդ շատ սովորական տրամաբանությամբ, որ մենք այստեղ շրջանցենք, այնտեղ շրջանցենք, հարցերի հետ չառերեսվենք, մարդկանց հետ չխոսենք, մենք շատ բարդ ավելի մեծ խնդիրների առաջ կկանգնենք։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը Հայաստանի մասնակցության սառեցումը քաղաքական, այլ ոչ թե իրավական գնահատական է։ Հայաստանի և ՀԱՊԿ-ի հարաբերություններում որևէ տեղաշարժ չկա, և Հայաստանը ըստ էության վերջին շրջանում, վերջին մեկ տարուց ավել չի մասնակցում ՀԱՊԿ-ի աշխատանքներին, և հաշվի առնելով բազմիցս մեր հնչեցված են դիրքորոշումները ՀԱՊԿ-ի գործունեության կամ անգործության վերաբերյալ, ուստի
այդ արձանագրումը իրավիճակի կոնկրետ արձանագրում է, որ այս պահին իսկապես սառացված են հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ։ Հարանձնահատուկ բանջարք ունեցող համարանիշների աջուրդին մասնակցել է 10 անձ, ներկայացված 48 համարանիշներից վաճառվել է 7-ը։ Ներքին գործերի նախարարությունից հայտնել են, որ լոտի օգտագործման իրավունքի ձեռքբերման արժեքը նշված 7 համարանիշներով կազմել է 156 միլիոն 200 հազար դրամ։ Տրանսպորտային միջոցների հաշվառման առանձնահատուկ բանջարք ունեցող համարանիշների աջուրդը սկսվել էր փետրվարի 23-ին և ավարտվել փետրվարի 28-ին։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ավտոմեքենաների Gold համարանիշների գործարկված էլեկտրոնային աջուրդի հարթակում մի քանի 100 հայտ էր ներկայացվել։ Ամենամեծ մրցակցությունը ամբողջությամբ զրոներով պետ համարանիշի դեպքում էր, որի սկզբնական գինը 20 միլիոն դրամ էր սահմանվել, շուրջ 50 հազար դոլար։ 94 տարեկան հասակում Ռուսաստանում մահացել է Նիկոլայ Ռիշկովը։ Նա մեծ ներդրում է ունեցել Սպիտակի երկրաշարժի ժամանակ տուժածներին օգնելու, ավերված քաղաքներն ու գյուղերը վերականգնելու հարցում։ 2008 թվականին Ռիշկովը արժանացել է Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչման։ Նիկոլայ Ռիշկովի մահվան կապակցությամբ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հրագիր է հղել Վլադիմիր Պուտինին, խնդրելով Ռիշկովի ընտանիքին փոխանցել Հայաստանի ողջ ժողովրդի եւ իր անունից կարեկցանքի եւ զորակցության խոսքեր։ Փաշինյանը շեշտել է, որ Ռիշկովը հավերժ դրոշմել է իր անունը հայ ժողովրդի հիշողության մեջ, որպես ամենածանր պային օգնության ձեռք մեկնած հավատարիմ ընկերոջ, ինչի համար նրան շնորվել է Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչում։ Ադրբեջանի նախագահակրկին խայթել է Ֆրանսիային, հայտարարելով, թե Հայաստանի վրա հարձակվելու ծրագիր իրենք չունեն, դրանք Մակրոնի ակնարկներն են։ Վերջինս պաշտպանել է ռուսական կողմին և խորհուրդ տվել Միացյալ Նահանգներին ու Ֆրանսիային ընդօրինակել այդ երկրի քաղաքականությունը։ Այս ամենից բացի Ալիևը հիասթափեցնող է համարել Ժոզեֆ Բորելի այն հայտարարությունները, որ եթե Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա, դա դառը հետևանքներ կունենա։ Ալիևը հարց է հղել Բորելին, թե որտեղից նրան տեղեկությունը, որ Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել Հայաստանի վրա, կինպնդելով, թե նման ծրագիր չունեն։ Նա դա համարել է Ֆրանսիայի հակա-ադրբեջանական քաղաքականության մի մաս։ Ռուսաստանի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Ռուսաստանը չի կարծում, թե Հայաստանի կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկը այլ ընտրանք է Մեղրիին կամ այլ երթուղու, այն պարզապես տարածաշրջանային հաղորդակցության ապագայի մասին ավելի լայն պատկերացում է։ Անդրադառնալով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հնարավոր այցին Հայաստան, նա ասել է, թե Հայաստանը որպես դաշնակից լավ գիտի ռուսական կողմի դիրքորոշումը Կիևի ռեժիմի նկատմամբ։ Վերջինս մեղադրել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին արևմուտքին հաջողանալու համար, արձագանքելով նրա այն հայտարարությանը, թե ռուս զինծառայողները խոչընդոտել են Եվրամիության դիտորդների մուտքը ներքին հանդ և չեն կանգնեցրել փետրվարին ադրբեջանական կողմի իրականացրած ագրեսիան։ Զախարովան պնդել է, թե ներքին հանդի տարածքում ռուս զինվորականներ չկան, ՀԿԿ-ն կողմի հետ պայմանավորվածության համաձայն 2021 թվականին այնտեղ տեղակայված է եղել ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ կետ։ Վերջինս անդրադարձել է նաև Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին կապված հանրապետությունում պետական հեղաշրջման մասին ռուսաստանի ենթադրյալ կոչերի հետ, դրանք համարելով անհիմն և պնդելով, թե Մոսկվան երբեք նման բանի ակնարկ անգամ թույլ չի տվել։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանի հայտարարություններին այն մասին, որ ռուս սահմանապահները պետք է դուրս գան Զվարթնոցից, նա սա մեկնաբանել է որպես ոչ բարեկամական պահվածքի հերթական դրսևորում։ Ալեքսեյ Նավալնիի մամուլի քարտուղարը հայտնել է, որ Նավալնիի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա մարտի 1-ին Մոսկվայի Աստվածամոր սրբապատկերի եկեղեցում, հուղարկավորությունը Բորիսովի գերեզմանատանը։ Նախորդին Նավալնիի թիմակիցները հայտարարել էին, որ իրենց չի հաջողվում Մոսկվայում դահլիճ գտնել քաղաքական գործչի հրաժեշտի արարողությունը կազմակերպելու համար։ Ըստ մամուլի խոսնակի, շատերը, լսելով ընդդիմադիր առաջնորդի անունը, հրաժարվել են իրենց հետ համագործակցել։ Փետրվարի 16-ին հայտնի դարձավ, որ ուղիղ գաղութում մահացել է ռուս ընդդիմադիր գործչի Ալեքսեյ Նավալնին։ Եվ եղանակի մասին հանրապետության տարածքում առաջիկայում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կբարձրանա գիշերը 8-ից 10-ը, ցերեկը 6-ից 8 աստիճանով։ Գագիկ Սուրենյանը լուսանկար է հրապարակել Գարնանսկի զբավետող ծնծաղիկների տեսարանով, որին կից գրել է. «Գալիս է իր ամբողջ շքեղությամբ»։